Դուք դիտում եք հեռանկարը, հեռանկարի ձևաչափով Skype-ով մենք զրուցում ենք Երևանի պետական բժշկական համալսարանի հանրային առողջության եւ առողջապահության ամբիոնի ավագ դասախոս Դավիթ Մելիքնուբարյանի հետ, բարեցես։ Դուք ինձ լսում եք։ Բարևձեզ, այո, լսում եմ։ Դավիթ, սկսենք կորոնավիրուսի տարածման դինամիկայից աշխարհում եւ Հայաստանում, եւ արդյոք այդ երկու ուրեմն տվյալները իրարից տարբերվում են դեպի լավը կամ դեպի վատը։ Այո, այո, ամբողջ աշխարհը այսօր հետևում է դրան։ Դե սկսենք աշխարհում, ասենք, որ ընդհանուր առմամբ դեպքերի թիվը ավելանում է եւ մահերի թիվն էլ է ցավոք սրտի ավելանում, եւ այսօր առաջատարը այդ թվերի դինամիկայի մեջ ԱՄՆ-ն է, որտեղ ամենաշատ դեպքերն են գրանցվել, միլիոնից գալի ավել, եւ արդեն մահերի թիվը գերազանցել է 60,000-ը, կանխատեսում են, որ կհասնի 70,000-ին։ Սկզբնականը բավականին մեծ խափով զարգանում է, կան եվրոպական երկրներ, որտեղ ի հակառակ դրան, այսպես կոչված այդ գագաթը համավարակի անցել է, եւ իրենք պլատոնել են անցել եւ արդեն գնում են դեպի թվերի դինամիկայի նվազման։ Այդ երկրներից են օրինակ Գերմանիան, Իտալիան, Իսպանիան։ Հայաստանում պետք է փաստենք, որ թեև այո, արդյունք որոշակի տվեց, բայց այնուամենայնիվ այն բեկումնային խնդիրը, որ պետք է լուծեր, այսինքն ըստ էության հետ շրջել համավարակի ընթացքը, ամենայն հավանականությամբ չստացվեց, որովհետև նոր դեպքերի 5-օրյա ցուցանիշները վկայում են նրա մասին, որ մեր մոտ դեռ ավելանում է նոր դեպքերի թիվը, եւ մենք չենք հասել գագաթին։ Դուք դա վստահաբար ասում եք, որ եվրոպական երկրներում գագաթներ են անցել, պլատոներ են անցել, իսկ չի կարող պատահել, որ մի ամսից նրանք նոր գագաթ եւ նոր պլատոն են ապահովել։ Իհարկե կարող է, այստեղ արդեն մենք վերադառնում ենք այդ, թե ինչպես իրանք կշարունակեն գործել, այսինքն հասկանալի է, որ կյանքը միշտ փակ չի կարող մնալ, եւ այն պետք է բացվի, եւ ներկան եվրոպական երկրներն այդ ու նրանք, որ ես նշեցի, ընտրել են այդ փուլ առ փուլ բացվելու տարբերակը, բայց եւ իհարկե այս պայմաններում կարող է ավելանալ, այստեղ մի նրբություն կա, որ իրենք մեծ հավանականությամբ, օրինակ նույն Գերմանիան, կարող ենք պնդել, որ կարողանում է համավարակը կառավարելի դարձնել, այսինքն ինքը կարում է բոլոր կամ գրեթե բոլոր դեպքերը հայտնաբերել, մեկուսացնել, ուժել, կոնտակտներին քտնել եւ նույն սկզբունքով իրենց հետ աշխատել։ Մենք չենք կարողանում դա անել։ Ես չեմ պնդում, որ մենք չենք կարողանում դա անել, մենք տեսնում ենք, որ թեստավորումների թիվը ավելացել է, բայց նաեւ դրա այդ մեկտեղ նոր դեպքերի թիվը, մենք տեսնում ենք, որ մոտավորապես 10%-ն են թեստավորվածների դրական լինում, ինչը ընդունված է համարել այդ այսպես կոչված benchmark, այսինքն լավ ցուցանիշ, որտեղ եթե քո տեստավորվածներից ասենք մեծ թվով է դրական, դա նշանակում է, որ դու մենակ տեստավորում ես այն մարդկանց, ով արդեն հասել է այնպիսի մի վիճակի, որ չես կարող չտեստավորես։ Ոստի կարող ասել, որ ինչ-որ միջանկյալ վիճակում ենք, այդպես ասեմ։ Հայաստանում, ինչպես արդեն ասացիք, մայիսի 1-ից սկսած մասնավորապես կայուն պահպանում է 100-ից ավելի դեպքերը, եւ այդ միտումը պահպանվելու դեպքում եկեք ընդունենք, որ մենք չենք ունենալու բավականաչափ մարդկականներ եւ չենք ունենալու մեկուսացման տեղեր։ Կարող ենք այդպիսի ազնիվ պնդում անել։ Դժվար է ասել, որովհետև այնտեղ այնքան բազմաթիվ գործոններ են ազդում այդ հիվանդների թվի վրա, սկսած մեր վարքագիծը եւ այլն, որ դժվար է կանխատեսել, թե որքան կավելանա դեպքերի թիվը, բայց մի բան ակնհայտ է եւ ուղերձնել է ակնհայտ, եւ սա ուղված մոտեցում է, որ առողջապահության համակարգի կարողությունների ընդլայնումը պետք է կրի շարունակական բնույթ, այսինքն որևէ փուլում որոշումներ կայացնողները չպիտի կանգնեն, ասեն, դե վերջացավ, հերիք է, մեր մահճակալները մեզ բավարար են։ Անընդհատ պետք է իրենք սա կանխատեսեն, որովհետև մաթեմատիկայի տեսանկյունից սա հնարավոր է անել ըստ էության։ Ուստի հուսանք, որ մենք այդ իրավիճակին չենք հանգի։ Եկեք հետագայի համար մի մահճակալների վերաբերյալ մի ենթադրություն անենք։ Եկեք հավանաբար այդքան էլ խանդավառ չլինենք օպտիմիզացիաների հարցում եւ մտածենք, որ մահճակալները մեզ այնուամենայնիվ պետք են։ Ախր ըստեղ ամբողջությամբ նոր մոտեցում է։ Միակ մահճակալների վրա հույսը դնել չենք կարող, որովհետեւ
մարդկանց բուժելը դա մի բիզնես գործընթաց է իր բազմաթիվ կոմպոնենտներով, այսինքն զուտ մենք չենք այն նկարները, որ համալիրում մենք տեսանք, անձամբ իմ մոտ տարակուսանք առաջացրեցին, դա չի նշանակում, որ մենք մարդճակալ ունենք, այդ ամբողջ շղթան պետք է տեղում լինի, բժիշկներ, միջին բուժանձնակազմ, կրտսեր, պացիենտների ապահովման մի ամբողջ մեխանիզմ, սնունդի ապահովում, հասկանում եք, լվացք, այսինքն ամբողջ շղթան պետք է լինի տեղում. Եվ մի գուցե դրա մասին է բարձրաձայնվեց, ինչ որ մի փուլում ոչ ծանր հիվանդները ուժվեն տանը, բայց ստեղել, այսինքն դրան պետք է նախապատրաստվել, ուղղակի չի կարելի մի օր առավոտյան գալ, ասել այ վաղվանից մենք բոլորս բուժվում ենք տանը, ով թեթև դեպքը, ստեղել պետք է նախապատրաստվել, խորքային աշխատանք տանել, հասկանալ ինչ սկզբունքով և ինչ տրամաբանության ենք մարդկանց տանը բուժելու, արդյոք մենակ ծանր դեպքերը, թե միգուցե նաև 70 և բարձր տարիքի մարդկանց, որտեղ իրանք ռիսկային են, թե միգուցե 500,000 այդ ռիսկային հիվանդություններ ունեցող հայաստանցիներին էլ, այսինքն այդ ամբողջ շղթան մենք պետք է ունենանք և դրա համար ոչ մի վարկյան այդ գործը չպիտի կանգնի։ Ենթադրենք գալիս է այդ պահը, երբ թեթև հիվանդներին ասում են, չեն ընդունում և ասում են գնացեք տուն։ Մենք ունենք այն մեթոդաբանությունը, այն կառուցակարգերը, որովցով պետք է այդ մարդկանց տանը բուժեն։ Դեկտեմբերի 31-ին, հունվարի 31-ին, եթե չեմ սխալվում, մի ուղեցույց է հաստատվել առողջապահության նախարարության կողմից, որտեղ որոշակի այդ գործընթացը նկարագրում է, թե ինչպես պետք է տանը խնամել, ինչպես հսկել։ Ամենայն, բայց մի նրբություն կա, էլի, սկզբունքային նրբություն, որ հաճախ սա հնուց եկած խնդիր է, էլի, ուզում եմ ճիշտ հասկանալ, չինովնիկները հաստատում են փաստաթուղթ, որի մասին կատարողները տեղյակ չեն, ուղղակի պետք է այդ հաստատված փաստաթուղթը և մի շարք այլ փաստաթղթեր, որոնք հուսով եմ կհաստատվեն, տեղ հասցնել այն մարդկանց, ովքեր պոլիկլինիկաներում դա կատարելու են, շտապօգնությունում դա կատարելու են, հիվանդանոցում դա կատարելու են, ընտանիքի անդամներին, ովքեր խնամելու են, ասենք, կովիդով հիվանդ տանը մարդուն, հասկանում եք, այդ գործընթացը չպետք է, որ հա ես հաստատել եմ, նա այնտեղ է, մտեք կարդացեք, այդ սկզբունքը այնքան է արդյունավետ չի, փորձը ցույց է տալիս։ Այս իրավիճակը ենթադրաբար առաջացել է սահմանափակումները մասամբ հանելուց, արդյոք պետք է շարունակել այդ սահմանափակումները հանել, թե պետք է գնալ խստացումների, և ըստ երևույթին դուք կենթադրեք, որ բարեկարգում եք որոշի սահմանափակումները շարունակել հանել, ինչ տեմպով և ինչ հաջորդականությամբ է դա պետք անել։ Շնորհակալություն, շատ լավ հարց է։ Ընդհանուր առմամբ ես կարող եմ մտածել, որ երեք պատճառ են հաշվի առել սահմանափակումները հանելուց։ Առաջինը, որ ըստ էության այն բեկումնային խնդիրը, որ պետք է լուծեին, ամբողջությամբ լուծել չի հաջողվում։ Երկրորդը, որ եղել է որոշակի հանրային պահանջ սահմանափակումները հանելու, ինչպես մտցնելուց կարող պահանջը մտցնել, և երրորդը տնտեսականն էր, և իմ պետական կառավարման համակարգի փորձը վկայում է, որ ամենայն հավանականությամբ երրորդը եղել է որոշիչ։ Բայց ես մի բան կուզենայի անպայման բարձրաձայնել, որ հանրային առողջությունը և տնտեսությունը իրար հետ հող կապակցված են, ինչի մասին տնտեսական բլոկի նախարարները բոլոր երկրներում այնքան էլ լուրջ չեն վերաբերվում։ Ես կարամ օրինակ բերեմ, դեռևս 2019 թվականին մի հեղինակավոր կազմակերպություն զեկույց էր թողարկել, թե ինչպես պետք է պատրաստվել համաճարակներին, և ընդեղ հետաքրքիր թիվ կա, որ վատ պատրաստված պետություններում համախառը ներքին արդյունքը համաճարակի հետևանքով կարող է իջնել 2%-ով։ Ցավոք սրտի մենք տարեվերջին կտեսնենք, և Հայաստանում, Հայաստանը լեգալնտեղ հենց 2%-ը մենք կարողանանք տեսնել ինչպես է։ Բայց ավելի կոնցեպտուալ կարևոր է, որ այդ տնտեսական բլոկի խորհրդատուները իմանան, որ հիվանդ մարդը չի կարող տնտեսական բարիք ստեղծել, չի կարող հնա ստեղծել, և առհասարակ հիվանդությունը տնտեսական կորուստ է, բացի դնարից, որ ամենակարևոր արժեքն է։ Նույն տուրիզմը, եթե վերցնենք տուրիզմի ոլորտը, որի Հայաստանի տնտեսությունում զգալի տեսակարար կշիռ ունի, էլի հեռու գնալ պետք չի, կարելի ուղղակի կարդալ, ասենք հաշմեք N1 վիրուսի համաճարակի հետևանքով Մեքսիկայի տուրիստական ոլորտը կորցրեց 2.6 միլիարդ,
Կորեան այս մերս համաճարակի պատճառով էլի տուրիստական ոլորտը եկող տուրիստներից կորցրեց 2.8 միլիարդ։ Անգամ ներքին տուրիզմի վրա է դասվում, որովհետև ակնհայտ է, թե քո երկրում համաճարակաբանական վիճակ այնքան է լավ չի, ոչ մարդիկ կցանկանան գան քո երկիր, ոչ ներքին երկրի տուրիզմը կգնա։ Նույն Մալազիայում ներքին տուրիզմը կորցրեց մոտ 1.7 միլիարդ։ Ուզում ասեմ, դրա համար սա շատ կարևոր է, որպեսզի այդ լինի։ Բայց այնուամենայնիվ ունենք փաստ, որ ժամանակակումները հանվել են։ Ընդհանուր առմամբ խորհուրդ է տրվում առողջապահության համաշխարհային կողմից ամեն երկու շաբաթը մեկ մշտադիտարկել թվերի դինամիկան և ադապտացնել փոփոխությունները։ Եվ հիմա փաստորեն ամսի 4-ից դրանք հանվել են մեծամասամբ և 14 օր հետո կարծում եմ, որ պարետատունը պետք է վերանայի և որոշակի մոդիֆիկացիաներ անի, եթե դրա անհրաժեշտությունը լինի։ Բայց դեռ պարետատան մասին և չինովնիկների որոշումների մասին, հա, որ դուք ասացիք, պարետատունը սահմանել է հավելվածներ, որտեղ ասվում է, թե Վարշավայից ինչպես պետք է աշխատի ռեստորանը, սրճարանը, արտադրությունները ինչպես պետք է աշխատեն։ Այդ ուղեցույցները բավարար են կողմնորոշվելու համար, թե պետք է լինեն ավելի մանրամասն ուղեցույցներ։ Ես ուրիշ բառ կօգտագործեի, իրենք պետք է լինեն ավելի կիրառելի իրական կյանքում։ Ցինոմները սովորություն ունեն իրանց աշխատասենյակներում գրել փաստաթղթեր, հաճախ թարգմանել դրանք, բայց copy-paste-ը այնքան էլ չի աշխատում և այստեղ էլ հեծանիվ հորինել պետք չի, կա նման ուղեցույցների գրման ընդհանուր մոտեցում, այ պետք է գնալ տեղում այդ բիզնես գործընթացների ամբողջ շրթան ուսումնասիրել, եթե վերցնենք աֆեները, որոնք այսօր բացվել են, հա, որքանով է իրական կյանքում հնարավոր, որ կաֆեի աշխատողը ջերմաչափի հաճախորդին գրանցի դա, հետո մյուսին, այսինքն ես չեմ ասում դա հնարավոր չի, բայց դա պետք է փորձարկել, տնտեսվարողի հետ աշխատել, հասկանալ, որ իրական կյանքում դա հնարավոր է անել և դա արդյունավետ է, դա իրոք կբերի դրված խնդիրների լուծմանը, նոր ներդնել պրակտիկա և այսպես բոլոր ոլորտներում։ Բարեբախտաբար ռիսկային տրանսպորտի ոլորտը, որը ռիսկային է համարվում վարակի տարածման տեսանկյունից, մնացել է սահմանափակումների մեջ և ինչ որ մի օր դա էլ է բացվելու, հասկանալի, բայց այսօրվանից պետք է այդ բիզնես շղթան գծվի, թե մարդը այն պահից, որ մտավ, ասենք, ավտոբուս, մինչև այն պահը, որ դուրս եկավ ավտոբուսից, ինչ պետք է անի, ինչ պետք է չանի և ինչպես պետք է անի։ Ու դրա մասին մարդկանց պետք է անընդհատ տեղեկություններ տալ, անընդհատ, այդ հաղորդակցումը ուղղակի ֆունդամենտալ նշանակություն ունի։ Պարետի նշված նորմերը վերահսկողությունը դրված է աշխատանքի և առաջապահության տեսչական մարմնի վրա, արդյոք այդ կառույցը հնարավորություն ունի, զուտ ֆիզիկական հնարավորություն ունի հետևելու հարյուրավոր ձեռնարկությունների և հիմնարկների աշխատանքի։ Տեսչական մարմնի ղեկավարը վերջերս ազգային ժողովում էր և հանգամանալից ներկայացրեց, թե ինչ իրանք արել են և ինչ են արել, և պետք է գնահատենք իրենց աշխատանքը, որովհետև սահմանափակ ռեսուրսներով իրենք այսօր կատարում են հսկայածավալ աշխատանք։ Իրանք որոշակի առումով ավելացրել են, ես ուղղակի թվերը չեմ հիշում, աշխատողների քանակը, ինչ էլի ողջունելի է և պետք է գնահատենք, բայց սա կնում է պետք է գրի շարունակական պրոցես և կարծում եմ, որ կառավարությունում և տեսչական մարմնում սրա մասին գիտեն և տեղյակ են, այն որ ամեն դեպքում զեկույցը այնպիսին էր, որ ընդհանուր տեսլականը իրավիճակի ունեն և գիտեն։ Սա, տեսեք, սա դինամիկ պրոցես է, սա մենք կարող ենք համարել մարաթոնյան վազքի հետ, եթե մենք մտածենք, որ սա սպրինտ է, ինչ-որ իմքուլում մենք հասանք այդ վերջնագծին և խնդիրը անցավ, ոչ, սա մարաթոն է և անընդհատ երկրի համակարգերը պետք է աշխատեն այդ համավարակի դեմ պայքարել, մինչև ինչ-որ մի հանգուցալուծման մենք հասնենք, կամ բուժումը գտնենք, կամ վակցինան գտնեն, կամ այդ կոչված, այսպես կոչված կոլեկտիվ իմունիտետը ձևավորվի, մինչև դա մենք տենց աշխատ։ Պատժամիջոցը, հա, այդ հարյուրավոր ձեռնարկությունները հաստատ խախտում են այն պարետիցությունները, որոնք ենթադրում են, որ խախտում են։ Պատժամիջոցը կասեցնելն է մեկ օրով, երեք օրով, չգիտեմ, մեկ շաբաթով, արդյոք այլ պատժամիջոցներ պետք չեն խախտողների համար։
Ես իմ անձնական կարծիքը կասեմ, էլի ձևավորված ուղղակի իմ փորձի վրա։ Միայն պատժելով չի ստացվում։ Այսինքն երկիրը պետք է կոմպլեքս ներդնի այդ վարք։ Մենք ի վերջո խոսում ենք մեր վարքագծի փոփոխության մասին։ Եվ ստեղ կարանք զուգահեռներ տանենք, օրինակ, ՄԻԱՎ-ի հետ կապված, հա, երբ որ ՄԻԱՎ-ի համավճարակը նոր ի հայտ եկավ 80-ականների միջև կեսեր, ինքը ընկալվում էր որպես մի հիվանդություն, որը միայն սպեցիֆիկ որոշակի մարդկանց խմբին է վտանգավոր։ Հետո երբ որ եկավ ընկալումը, որ սա բոլորի համար է վտանգավոր, սկսվեց խուճա։ Հետո նոր եկավ ընկալում, որ մենք կարող ենք սա կանխել մեր վարքագծի փոփոխության հետ։ Ու սկսեցինք սկսեց մարդկությունը մտածել ինչպես։ Եվ ունե մի քանի պարզ կոմպոնենտ կա։ Կրթություն, ամենակարևորը, օրենքներ եւ հաղորդակցում։ Այսինքն երկրի ամբողջության մեջ պետք է լինենք։ Եթե մենք մենակ շեշտը դնենք օրենքի վրա, ընդունենք պատժիչ օրենք ու գնանք պատժենք, չի աշխատի։ Պետք է այս երեքն էլ միասին զուգահեռ արվի, ու այդ հաղորդակցումը մարդկանց հետ պետք է լինի, անկերծասած, միասնական ամենակարևորը, գիտահեն ու ճիշտ ուղղությամբ։ Դե չէ, միայն պատժելը չի աշխատելու, հավատացեք։ Հա, եթե անգամ մի հատ ահռելի տուգանքներ ներդնենան, մեկը միշտ կգտնեն մարդիկ, ելնելով նրանից, որ բոլորին հնարավոր չի գտնել, որ կխախտեն։ Այսինքն, Դավիթ, դուք հույս եք դնում մարդկանց դիտակցության վրա, որ մարդիկ կպահպաննեն, ուրեմն սոցիալական տարածությունը, կլվացվեն, փողոցներում չեն համբուրվի, եւ երբ որ սրճանում տեսնեն, որ սոցիալական տարածությունը ատորների միջև չի պահպանվում 2 մետր չի, այլ 5 մետր է, նրանք կզանգեն համապատասխան մարմինների եւ այնտեղ կբողոքեն։ Դրա վրա ինքս հույս եմ դնում։ Ոչ, ես հույս եմ դնում, որ այդ տրիադան, որը ես ասացի, միաժամանակ կգործի, այսինքն պետությունը իր կողմից կընդունի օրենքներ, պետությունը այդ օրենքների մասին մարդկանց պատշաճ ձևի եւ ճիշտ կիրազեկի, ընդ որում իրազեկումը պետք է լինի պետական ղեկավարից մինչեւ ամենահեռավոր համայնքի յուրաքանչյուր բնակիչ, հա, այսինքն այդ դա կարվի, կսկսի զուգահեռ կրթություն եւ այդ կոմպլեքսի մեջ հնարավոր կլինի ուղղակի հասնել արդյունք, որտեղ ցանկացած այդ կոմպլեքսի կոմպոնենտ, որ մենք առանձնացնենք, այն երկուսը չեն աշխատի։ Տեսեք, մի կարևոր բան կա։ Փոփոխություն, մարդիկ կպահպանեն այդ սոցիալական հեռավորությունը, կանոնները միայն մի դեպքում, երբ մարդիկ հասկանում են դա, իրենց համար այդ միտքը ընկալելի է, մարդիկ գիտակցում են դրա կարևորությունը եւ արձագանքում են դրան։ Եթե սա չլինի, ոչ մի բան չի ստացվի։ Իսկ որպեսզի դա լինի, մարդիկ եւ պետությունը պետք է, այսպես ասած, իրար ձեռքի բռնած գնան այդ ճանապարհի իրագործմանը, ուրիշ տարբերակ չկա։ Էլի ասում, սա երկար ճանապարհ է, որ պետք է անցնի։ Տուրիզմի մասին Վրաստանը հայտարարել է, որ նույնպես աստիճանապարհ հանելու է, ուրեմն սահմանափակումները, եւ անգամ այդ երկրի վարչապետը հայտարարել է, որ հուլիսին նրանք տուրիստներ են ընդունելու, զբոսաշրջիկներ են ընդունելու։ Արդյոք դա վտանգավոր չէ։ Իհարկե որոշակի վտանգ կա։ Տեսեք, երկիրը բացելը ունի 6 պայման։ Դրանցից մեկը նաև, որ պետք է մենք երաշխավորված լինենք, որ մենք չենք արտահանում վիրուս եւ չենք ներմուծում վիրուս։ Բայց հաշվի առնելով Վրաստանի փորձը, որ իրանք երազանց դրսեւորեցին, ինձ թվում է իրանք կարող են այդ համընդհանուր պետություն հասարակություն մոտեցման կիրառմամբ նվազեցնել ռիսկը։ Այսինքն, էլ այդ բիզնես գործընթացներ, իրանք օդանավակայանից սկսած ճիշտ գործողություններ ներ կդնեն, կհետևեն, պետությունն էլ հետևողական կլինի, որ հսկի դա հետևում է, եւ համոզված եմ, անկեղծ ասած, որ իրենց մոտ դա կստացվի, եւ հույս ունեմ մենք էլ կգնանք այդ ճանապարհով։ Այսինքն մենք կգնանք Բաթումիում ծովում լողանալու։ Մի ասեք, որովհետեւ տեսեք, ես ասեցի, չես արտահանում բոլոր երկրները, ես սա ուզում եմ եւս մեկ անգամ հնչեցնեմ, ունենալու են սև ցուցակներ այն երկրի բնակիչներին, որոնք իրանց որոնց չեն թողելու գալ։ Աստված մի արած է Հայաստանը հայտնվել այդ ցուցակում, եւ անգամ Բաթումի մենք չկարողանանք գնալ։ Վերջին հարցը, տարբեր երկրներ հայտարարում են, որ մենք արդեն գտել ենք այն, ուրեմն, նյութը, այն սպիտակուցը, որքան հասկանում են, որը կնպաստի կանխարգելմանը, կչեզոքացնի վիրուսը։ Հայտարարում են եւ ասում են, որ հեսա մենք ամառանը կսկսենք փորձարկումներ մարդկանց վրա, եւ տարվա ընթացքում, մինչեւ տարվա վերջ, այդ դեղամիջոցը կամ այդ պատվաստանյութը կգտնվի։ Ինչպես եք դրան վերաբերվում, շատ կարճ։
Ես շատ կոնսերվատիվ եմ վերաբերվում, ես կասեի առողջապահության համաշխարհային կազմակերպության մոտեցումներին հետևենք, իրենք դեռևս անչափ զգուշ են եւ ստեղի կարող ենք վերադառնալ միավին, երբ միավը հայտնաբերվեց, ասում են 5 տարվա մեջ վակցինան կլինի։ Շուտով դեղը կգտնենք, դեղը որպես այդպեսին չեն գտել, վակցինան էլ չկա, պետք է կոնսերվատիվ վերաբերվել, բայց օպտիմիզմով։ Շնորհակալություն դայք։ Ես եմ շնորհակալ։ Երեք բարեկամներ, ես հիշեցնեմ, որ հեռանկարի ձևաչափով Skype-ով մենք զրուցում էինք Երևանի պետական բժշկական համալսարանի հանրային առողջության և առողջապահության ամբիոնի ավագ դասախոս Դավիթ Մելիքնուբարյանի հետ։